Անկեղծ ասած, եթե չլիներ ձեր 4 տարի առաջվա ամբողջական ելույթը, որը հենց ձեր այս ելույթին ուղիղ օպոնենտություն կհանդիսանար, ես միգուցե նույնիսկ հավատայի այս ձեր ելույթի անկեղծությանը, որովհետև 4 տարի առաջ ուղիղ Տիկին Վարդանյան, դուք շատ հստակ, աներկ բա, շատ կոնկրետ ասել եք հետևյալը, որ Երևան քաղաքում բոլոր թեղիները, կրկնում եմ, բոլոր թեղիները պետք է փոխարինվեն։ Եվ բոլոր թեղիները պետք է փոխարինվեն, այն ժամանակ գերմանացի մասնագետները ասում էին ամբողջական փողոցով, որովհետև այն ժամանակ համենայն դեպս 4 տարի առաջ գերմանացի մասնագետները դուք գիտական հանրույթը համարում էր, որ թեղիների հիվանդությունները կարող են փոխանցվել նոր տնկվող ծառերին։ Եվ Տիկին Վարդանյան, ես անկեղծորեն փորձել եմ լսել և գտնել ճշմարտության հատիկները ձեր բարձրաձայնած հարցերում։ Եվ եթե չլիներ 4 տարի առաջվա ձեր բանական տևական ելույթը մոտ 4 րոպե, որ կարող ենք օրինակ հնչեցնել այստեղ, ցույց տվեք Տիկին Վարդանյան, թողեք ես իմ արտահերտ ելույթի իրավունքից օգտվեմ, էլի։ Եվ ապշեցուցիչ է, թե որքան է հնարավոր այն ինչ որ ասվել է 180 աստիճան մյուս կողմից ներկայացնել։ Եվ ամենայն հարգանքով Տիկին Վարդանյան, բայց ձեր անկեղծությանը ես չեմ հավատում։ Եվ հետևապես ինքննարկումը, որ մենք ունեցել ենք և որից հետո ձեր խմբակցությունը որոշել է տարատեսակ բոյկոտներ անել, այսուհետ դուք համարեք, որ ես խուլ եմ ձեր բարձրաձայնած հարցերի համար, որովհետև ուղղակի ես վստահության բացակայությունը, ձեր դիրքորոշման 180 աստիճան փոփոխությունը, ձեր խմբակցության տարբեր հարցերի շուրջ անվերջանալի անդադար մանիպուլյացիաները բացահայտ ստերը բարձրաձայնվող, ուղղակի բերել են մի իրավիճակ, որ մենք ունակ չենք այլևս ձեր բարձրաձայնած հարցերը լսել ամենայն հարգանքով։ Հիմա թույլ տվեք ասելիկ, բայց դուք ուղղակի ինչ որ մեղադրանքներ ուղիղ երեք եւ այո, ուղղում եմ մեղադրանքներ, կներեք, դուք ինձ կարող եք առհասարակ չվստահել, բայց միջազգային գործընկերներին պարտավոր եք վստահել, որ քաղաքական ես արդեն իմ ասելիկը ես շատ շնորհակալ եմ, ասեցիք ձեր ասելիկը, ձեր ասելիքը ասեք ընթացակարգին համապատասխան։ Պարոն Փարպեյան, Մանուկ Սուրբասյան, Հայաստանը եւ վերջ ու հետո Ադրբեջանը, այս անգամ խնդրում եմ Ինչ է խաղում կարելի։ Գնացեք Հայկոյին, անի հանդիպածին, ինչ է շահագործիստ է։ Շահագործի դիվայի վրեժխնդրությունն եք ուզում ասել, մեյմունություն եք կարելի։ Միկրոֆոնը անջատեք։ Համարեք ես ամեն ինչն ա, բաց գրանցեք առաջի մարդը ու մարդը իշեն են տնորելի, մե դա է այն օրը պատվանցը բացում է ասիք, որ ես չեմ ուզել լինել։ Շնորհակալություն, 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 Տիկին Խաչատրյան, Տիկին Վարդանյան, Տիկին Խաչատրյան, Տիկին Վարդանյան, Տիկին Խաչատրյան, Տիկին Վարդանյան, շնորհակալություն, շնորհակալություն։